Ես Արմենիայի ծրագրի շնորհիվ ինձ հնարավորություն են ձեռնվեց իմ բազմապրոֆիլ փորձը եւ աշխատանքային գիտելիքները փոխանցել պետական համակարգ։ Ծրագրի շրջանակներում աշխատում եմ զբոսաշրջային նոր ապրանքի արդյունքի զարգացման ուղեցույց մշակելու, փառատոնների բովանդակություն եւ պլանավորում մշակելու ուղղությամբ։ Աշխատում եմ նաեւ Աշոտսկի համայնքում ձմեռային պավիլոնի համար մարքեթինգային ռազմավարություն մշակելու ուղղությամբ։ Ուղեցույցի կիրառումը կնպաստի զբոսաշրջային այն արդյունքի բազմազանությանը շուկայում, պրոդուկտի կայունությանը եւ որակի բարելավմանը։ Աշոտքի դեպքում մի սահմանային զբոսաշրջության զարգացմանը։ Զբոսաշրջության ոլորտում աշխատում է ես Արմենիա ծրագրի եւս մեկ փորձագետ Լուսինե Սարգսյանը։ Լուսինեն մշակում է զբոսաշրջության վիճակագրության տվյալների բարելավման մեխանիզմը։